Այսօր, սեպտեմբերի 19-ին, Մաեստրո Լորիս Չքնավորյանը Հայաստանի ֆիլհարմոնիկ նվագախմբի հետ և հայկական հեռուստատեսային լրատվության առաջին ստեղծագործական ստուդիան ներկայացնում են «Այո անկախությանը» ակցիան։ Մենք սպասում ենք ձեզ Արամ Խաչատրյան մեծ համերգասրահում երեկոյան 11-ից մինչև լուսաբաց, մուտքը անվճար։ Դալիճում կխաղարկվեն բազում հաճելի նվերներ, բայց դա չէ կարևորը։ Եկեք մայստրոյի հետ միասին դիմավորենք լուսաբացը և ասենք «Այո անկախությանը»։ Արդյոք նրանք ունեն աշխատում են ուտելիքը, ուտելիքը կա, Աստված տալիս է ուտելիքը նրան, որ հավատարիմ է իր ժողովրդին, Աստծուն, և մենք չի պիտի վախենանք «Այո» ասելու այսօր, մենք պետք է որ ասենք «Այո», որովհետև մենք պիտի կերտենք մեր ապագան, մենք 4000 տարի պատմություն ունենք, և 4000 տարի էլ պիտի գնանք առաջ, և միայն կարող ենք անվախ լինել, եթե անվախ լինենք, և անվախ լինելու համար այսօր ասում ենք «Այո»։ Դուք չեք մանում, թե ինչ տխրություն է տարագրությունը, ես ապրել եմ տարագի, ես գիտեմ նրա ցավը, գեղեցիկը հայրենի հողի վրա լինել և հայրենի հողի տերը լինել, այս մեր երկինն է, այս մեր հողն է, եթե այս մեր երկինն է, եթե այս մեր հողն է, մենք տերն ենք այս հողին, և նրա համար միշտ և միշտ պիտի ասենք «Այո» և պահպանենք, մեռնենք ազատության համար, «Այոյի» համար, ոտիկ անենք հիմա, երկենք մեր հայրենիքը, մեր հայրենիքով սկսենք այս գիշեր, վերցրեք այդ թղթերը, և երկենք միատեղ մեր հայրենիք, ազատ, անկախ, որ ապրել է զդարեդար, յուր որդիքը արդ կանչում են ազատ, անկախ Հայաստան, երկենք միասին, մեզ ծանրովես ես, ուժեղ, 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 thank you.
Այո, այսօր Այոյի օր է, բայց ամբողջ Հայաստանի ժողովուրդը թող ամբողջ գիշեր արթուն մնա, վաղը արթուն մնա, պետք չկա քնեք, ոչ ոք թող չքնի ես գիշերվանից, ոչ ոք! Մեղք է, որ այս պատմության հոյակապ էջերը պիտի կան և անցնեն և մենք քնած պիտի լինենք, վատ բան այս, արթուն մնանք և տեսնենք և հասնենք մեր նպատակին, մեր հաղթանակին, ինչ է այո և ինչու այսօր ես կազմակերպեցի այս մարաթոնը, ինչու, որ աշխարհին ցույց տանք, որ եթե մենք գոյատևել ենք 4000 տարի, որտեղ մենք քաղաքակիրթ ժողովուրդ ենք, հայ ժողովուրդը աշխարհի քաղաքակիրթ հայ ժողովուրդների եռագյուն, այդ երեք կարևոր ազգերից է, եթե Հայաստանը հավատքի կենտրոնն է, որտեղ Քրիստոսն է ծնվել, եթե Աթենքը մշակույթի կենտրոնն է, ապա այս Սուրբ Հողը մարդկության, քաղաքակրթության կենտրոնն է, առանց այս հողի ոչ նա կլիներ, ոչ էլ նա, կեցե Հայաստանը։ Թող աշխարհը լավ հասկանա մեզ, թող աշխարհը մեզ լավ հասկանա, չնայած որ 3.5 միլիոն ժողովուրդ ենք այս հողի վրա, բայց մենք զորեղ ժողովուրդ ենք, որտեղ այն օրվանից, որ մենք ընդունել ենք քրիստոնեությունը, նաև մենք ընդունել ենք, որ Աստված սեր է, և մենք սիրով ենք ընդառաջում աշխարհին, աշխարհը պատահած բարբարոսի պես հարձակվում է հայ ժողովրդին ոչնչացնելու, բայց մեր մեջ այնքան հարատևությունը ուժեղ է, այնքան սերը ուժեղ է, որ նրանք եկել և գնացել են և կգան և կգնան, բայց մենք գանք, որովհետև մենք սիրո ժողովուրդ ենք, և այսօր Այոն իր մեջ պարունակում է սեր, միություն, հավատարմություն, միաբանություն, երազների իրականացում, ամեն ինչ, որ գեղեցիկ է այսօր Այոյի մեջ կա, մի վախեցեք Այոյին, որտև Այոն սեր է, գեղեցիկ է, որտև Այոյի մեջ չկա արյուն, չկա սուր, չկա ոչինչ, դա է մեր հզորությունը, որ այսօր հավաքվել ենք, ուրիշները միգուցե այսօր գնային փողոցներ են գնային, իրար սպանեին, բայց մենք այնքան ուժեղ ենք, այնքան ուժեղ և հզոր ժողովուրդ ենք պատմության տեսակետից, որ մենք գալիս ենք և հավաքվում ենք և ասում ենք աշխարհին, մենք ընդունում ենք ձեզ, դուք էլ ընդունեք մեզ, թող մենք լինենք հավասար, հավասար ձեզ հետ ապրենք խաղաղ և սիրով, բայց մի խաբվեք մեր սիրո, մեր ժպիտին, մենք նաև շատ ուժեղ ժողովուրդ ենք, եթե պետք լինի սուրն էլ կվերցնենք, բայց թե խաչով ենք հիմա առաջարկում, խաչով։ Ես կուզեի նվագել Սուսերի պարը Արամ Խաչատուրյանի, սկսենք այդպիսով և գնանք առաջ մինչև 48 ժամ, չէ այդպես, 48 ժամ, ամեն մի անհատ Հայաստանում չելի, որ ես իմանամ, որ այո չի ասել, վայ, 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 ծերիցս պրծում չի ունենա, իմ ծերկիցս պրծում չի ունենա, ենպես որ եթե ուզում եք միասին լինենք, միասին ծերանանք, միասին ուրախ լինենք, ամեն մարդ ասում է ինչ, այո, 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 thank you.
անկախություն, անկախության համար ինչ կան մարդ է զոհվել, ինչ կան մարդ է ծնվել, ինչ կան հայր եւ մայր երեխայ ունեցել, որ ինձ հայրենիքը պահեն, անկախությունը գեղեցիկ, հոյակապ, հոյակապ մի գեղեցիկ պտուղ է։ Չմիտի մորանանք, որ Աստված մարդը ստեղծեց անկախ։ Տեսեք, անկախ լինելը հզոր մարդու գործ է։ Եվ նրա համար Աստված այդպես հզոր մի մարդ էր, ազնավորչուն է, հոգի է, Տեր է, Սուրբ է, որ երբ ստեղծեց մարդը, նա ստեղծեց ավելի բարձր, քան թե հրեշտակները։ Ինչու համար, որ Աստված ասեց, թե կուզել, իմ ստեղծագործությունս հանդեպ ինձի դավաճանի, հանդեպ ինձի վատ խոսի, նա անկախ իրավունք ունի արտահայտվելու, թե կուզել հակառակ ինձ խոսի։ Այսօր գնում ենք դեպի անկախության, բայց առաջի հերթին անկախ Հայաստան լինելու համար մարդը պիտի անկախ լինի, մարդը պիտի ազատ լինի, անհատը պիտի ազատ լինի, անհատը աշխատելու, խոսելու, շարժվելու ազատ պիտի լինի։ Այդ անհատների ազատ եւ անկախ լինելն է, որ դարձնում է մի երկիր ազատ եւ անկախ։ Դա է, որ մենք պիտի ձգտենք, հասնենք ազատ անկախ Հայաստանի, ոչ թե միայն իբրև կառավարություն, իբրև սահմաններ լինել ազատ եւ անկախ, բայց իբրև անձ, անհատ, մարդը, երեխան, դա անհատ է, եւ դրա համար է անկախությունը մեզ պետք։ Ինչու համար է մեզ պետք այդ, որտեղ շատ ժողովուրդներ անկախ են, բայց իրենց ժողովուրդը ոչխարի պես են։ Դրանք սիրում են մեկը ասի, մյուսը վազի հետևից։ Բայց մենք հզոր ժողովուրդ ենք, 2.5 միլիոն, 6 միլիոն հզոր ժողովուրդ ենք, մեր ժողովուրդը անհատներից է բաղկացած։ Ամեն մի անհատ Աստված նրան տվել է հարստություն, մտքի, հոգու հարստություն։ Եվ հասնելու համար անկախության մենք ամեն մի անհատ մարդու պիտի անկախացնենք առաջ։ Ամեն մի անհատ մարդու պիտի անկախացնենք, եւ այդ անհատները միատեղ կդառնան ազատ, անկախ Հայաստան։ Դա է, որ մենք միքի ձգտենք, եւ սրա համար պիտի գնանք մենք 21 սեպտեմբերին Քվեթան, ոչ թե միայն ազատություն, իբրև կառավարություն, իբրև երկիր, բայց նաեւ անկախություն մարդուս համար, մարդը անկախ լինելու համար։ Չմոռանանք, ամենից կարեւորը դա է։ Շատ երկրներ կան, որ անկախ են, բայց մարդիկ դժբախտ են, որտեղ խոսելու, եւ դուք լավ գիտեք, թե դա ինչ է նշանակում, եւ մարդ չի կարող խոսի, եւ մարդ չի կարող արտահայտվի, մարդ չի կարող շարժվի, ու մին պետք է հարստությունը կամ անկախություն, երբ մարդ ազատ անկախ չի։ Նրա համար այսօր հիշենք այդ անկախության հոգին, թե ինչքան մարդ է պայքարել, ինչքան մարդ է զոհվել, եւ անկախությունը այդպեսի հեշտ չի ստացվում, հեշտ ձեռքից գնում է, եթե թուլամորթ մարդկանց ձեռն է, հեշտ չի ստացվում։ Եվ ահա, ոչ ոք այսօր չնստի տանը մեջը, մտածի, որ եթե ես գնամ քվեարկեմ վաղը, այո, ես բենզին չեմ ունենալու, ես հաց չեմ ունենալու, ես մեքենա չեմ ունենալու, ես գազ չեմ ունենալու։ Դա ամենը հիմար խոսքեր են, որտեղ Ամերիկան էլ ազատ անկախ երկիր է, եւ ժամանակ է եղել, որ նրանք գազ էլ չեն ունեցել, հաց էլ չեն ունեցել։ Ավստրիան էլ ազատ անկախ երկիր է, նրանք էլ ժամանակ է եղել, որ հաց էլ չեն ունեցել, գազ էլ չեն ունեցել։ Այդ չի նշանակում ազատ անկախության հետ ոչ մի նշանակություն չունի, բայց ապահովելու համար հացը, ջուրը, գազը, դա գալիս է նաև անկախությունից։ Եթե դուք ենթակա լինեք, եթե մենք ենթակա լինենք, միշտ ծառայի պես հլու հպատակ պետք է խոնարհվենք մեկը դոր հարցի համար։ Ավելի լավ է մեռնենք պատվով, բայց ապրենք ազատ եւ անկախ մեր զավակների համար։ Նրա համար այսօր մի մտածեք ձեզ համար, երբ որ ծառը տնկում եք, որ վաղը պիտի դուք նստեք շվակին եւ ուտեք այդ պտուղը, այդ ծառը։ Ոչ մեկ գյուղացի այդպես չի մտածում։ Ոչ մեկ գյուղացի այդպես չի մտածում, որ ծառը տնկելուց վաղը ինքն է ուտել այդ պտուղը։ Նա տնկում է, որ ով ուտի իր զավակները։ Ինքը կարող է 4 համակ այդ անապատում դաշտում լինի արևի տակ, բայց դա տնկում է ծառերը իր մյուս հաջորդ սերունդի համար։ Այսպես էլ, երբ որ դուք գնում եք սեպտեմբեր 21-ը, ձեր մասին մի մտածեք, մենք արդեն գնալու ճանապարհի վրա ենք, գալողների համար մտածենք, եկողների համար մտածենք,
նրանց շվաքի համար մտածենք, նրանց պտուղի համար մտածենք, նրանց անմահության համար մտածենք։ Եվ առնորդ ես նվիրում եմ այսօր մեկ ուրիշ նվագ հիշելու մեր հերոսներին, որ այսօր մեր սահմաններն են պաշտպանում, բայց մեր հերոսներին ինչպես զեյթունցիներն էին։ Նրա համար երկենք եւ հիշենք զեյթունը, զեյթունցիները, նրանց հոգին, նրանց ուժեղությունը։ Այո, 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 այո
Այնքան ասելիք կա, այնքան անելիք կա։ Նաման ասում մի քնեք, էլ մի քնեք, արդյունը հայ ժողովուրդ, արդացեք, ձեր հարևանի դուրը խփեք, մի թողեք քնի։ Մի թողեք քնիք, ասեք ես եմ ասել։ Բայց մի ասեք թե որտեղ եմ ես։ Մի թողեք քնեք, ամենքդ դնգեք փողոցները, սիգնալ խփեք, արդյուն մնացեք։ Հոյակապ օր է, որ պատմեք ձեր երեխաներին, որ թե ինչ հոյակապ պատմական օր ենք անցկացնում։ Մի քնեք, մի քնեք։ Հաղթանակ է, յոգ հաղթանակ է, այդ պատճառով ուզում եմ նվագել ձեզ համար Ռադեցկի մարշը, ավստրիական Ռադեցկի մարշ։ Միացեք, եկեք ձեր տներից դուրս արեք, չմտեք անգողին, դուրս արեք, դուրս արեք տներից, տներից դուրս արեք, հարևանին արտասրեք, յանքը փչացրեք, եթե հանգարճակի ասի ոչ, այդպես բան չոնեք էլի ձեր տան մեջը, այդպես մարդ չապրի ձեր տան մեջը, ամենը պատուհաններ բացեք, հիմա կնացեք պատուհաններ, հենց հիմա, հենց հիմա, ամեն մարդ, ամեն մարդ, հիմա պատուհանը բացի, Մաքուրով չնչի,
Եվ մեզ հետ միասին ասի Այո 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 Ես ոչ ինչ
ես չեմ կարող իմ երախտագիտության խոսքը չհայտնել մեր սիրելի մայեստրոին, որը ես կարծում եմ շատ ավելի մեծ գործ է կատարել, քան շատ քաղաքագետներ մեր ժողովրդի մեջ անկախության, ազատության գաղափարները ներշնչելու, արվեստի, մշակույթի նկատմամբ սեր առաջացնելու գործում։ Իր հայրենաշունչ խոսքով, իր անսպառ եռանդով և իր արվեստի հսկայական ուժով ես խորին շնորհակալություն եմ հայտնում մայեստրին։ Իբրև ժողովուրդ, պետք է հավաքված ենք մի խաչի տակ, մի խաչի տակ և մի գրչի տակ Մաշտոցի այգումենը և Գրիգոր լուսավորիչի խաչը, որ մեր ժողովուրդին այսպես դարձրել է մի ժողովուրդ, այդպես է թող դառնա։ Հույս ունեմ, մեր ժողովուրդը հավատքի կգա, քանի որ 2001 թվականին մենք պիտի տոնենք 1007 արամյակը մեր քրիստոնեության։ Եվ ինչքան գեղեցիկ կլինի ազատ անկախ Հայաստանում մենք տոնում ենք մեր 1700 ամյակը։ Եվ այդ առիթով և անկախության առիթով ես խնդրում եմ, ոտիկայնենք և աղոթենք, որ Աստված ուղարկի Սուրբ Հոգին, Աստված օրհնի հայրենիքը մեր, Աստված Տեր կայնի մեր, Աստված թող օրհնի ամեն մի հայի, ամեն մի հայի արցունքը թող չորացնի, Աստված թող ուժեղացնի մեր սրտերի մեջ մեր հավատքը, հավատացող մարդը ոչինչ չի վախենում, մի մարդ հավատով մարդը կարող է մի լրիվ բանակ մեջ տեղի ստանի, մի սար կարող է շարժի, ինչպես ասում է Քրիստոսը։ Այդ հավատքին պիտի կանք, անկախությունը առանց միաբանության, անկախությունը առանց սիրո, անկախությունը առանց հավատքի, անկախությունը առանց մշակույթի, ոչ մի բան չի ներկայացնում, ոչինչ չի ներկայացնում։ Բայց մենք ուզում ենք անկախ լինել հավատքով և մշակույթով։ Այսօր մենք հավատքը կենթանի մի բան է, որտեղ որ խոսես Աստծու հետ, դա ճիշտ է, քո լեզվով խոսի, ստեղծի տաճարը քո հոգուտ մեջ, տաճարը ստեղծի քո հոգուտ մեջ և խոսի Աստծու հետ, որտեղ որ կաս, ավտոբուսի մեջ, քո տանը մեջ, դահլիճի մեջ, փողոցի մեջ, որտեղ որ կաս, դու կարող ես խոսես քո Աստծու հետ, և այդ կապը պիտի ստեղծել Աստծու հետ և խնդրել Աստված կա և օրհնի, քանի որ առանց Աստծու օրհնության մենք կորցված ենք, մենք Տեր պետք ունենք, մենք Հայր պետք ունենք, դրա համար աղոթենք մեր լեզվով, սիրելի Աստված, որ ուղարկեցիր Հիսուս Քրիստոսը, որ փրկի մեզ խաչվեց խաչի վրա, որ իր խաչով, խաչվելով հաղթեց մահը և ճանապարհ բացեց անմահության, և այդ պատճառով հայրերը, որ ընդունեցին քրիստոնեությունը, մենք էլ դառնում ենք անմահ այդ հավատքով։ Մենք ուզում ենք նորից գալ միանալ քեզ, գիտենք, որ Սատանան անվերջ խաբում է քո անունից, դա լինի երկրաշարժ, դա լինի ճարտ, դա լինի աղքատություն, դա լինի ողբերգություն, ամեն ինչ անում է, որ հայ ժողովրդի և քո մեջ այդպեսի բաժանում ստեղծի։ Բայց մենք հավատքի ենք գալու այս Սուրբ Հողի վրա, որ մարդկությունն է տարածվել, այս Սուրբ Հողի վրա մենք, որ առաջի անգամ ապկար թագավորը ընդունեց քրիստոնեությունը և վերջը դրդա թագավորը, մենք էլ 2001 թվին
ուզում ենք դառնալ այնպիսի օրինակավոր քրիստոնյա ժողովուրդ, որ սրտներս բաց, ձեռքներս բաց ընդունենք Քրիստոսի երկրորդ գալստյան եւ ամահանանք նրա սիրով, ամահանանք եւ լինենք քեզ հետ։ Ուղղակի Սուրբ Հոգին, որ օրհնի մեր ժողովրդին, վախը անցկացրու մեր միջից, լույսի ճանապարհը, հույսի ճանապարհը, ապակայի ճանապարհը ցույց տուր մեզ, սիրելի Աստված։ Այսօր մենք եկել ենք ծնկաչոք քո առջև, աղոթում ենք, ուզում ենք, որ դու գաս նորից մեր սրտերի մեջ։ Մեր սրտերի մեջ, եթե դու լինես, մենք ոչինչ էլ պետք չունենք։ Պետք չունենք վախենանք հացից, պետք չունենք վախենանք ոչինչից, քանի որ դու ստեղծագործն ես, դու ես, որ մեզ ստեղծել ես, եւ մենք ոչ մի վախ չունենք։ Օրհնիր մեր անկախությունը, սիրելի Աստված, մեր անկախությունով մենք չենք ուզում չարիք բերենք աշխարհին, այլ բարիք բերենք աշխարհին։ Դա է մեր նպատակը։ Մենք ուզում ենք սեր բերենք աշխարհին։ Մենք ուզում ենք սերը տարածենք աշխարհի մեջ, տարածենք քրիստոյությունը, տարածենք սերը աշխարհի մեջ։ Մենք սիրով ենք մեծացել եւ սերն ենք ուզում տարածել։ Օրհնիր իմ Տեր, օրհնիր, օրհնիր որտեղ որ մենք լինենք, մեր ընտանիքներին, մեր նախորդներին, մեր զավակներին, եւ օրհնի, որ այս Սուրբ Հողը, այս քո ժողովուրդը սրանից վեճ լինեն երջանիկ եւ ուրախ, եւ չլինեն թերահավատ, եւ չլինեն վախկոտ, այլ համարձակ քոպես, որ կաղանան քո լույսի, քո հույսի, քո փառքի հետ քայլենք հավիտյանս, հավիտենից, ամեն։ Աղոթենք հայրմերով։ Արքայություն եւ զորություն փառքավետյանը Սաբուտենից, ամեն։ Դե վերադառնան մեր քեֆին, Աստված օրհնեց մեզ։
ժողովուրդ! Այո, հայ ժողովուրդի Արցախյան! Այո, հայ ժողովուրդի Միաբանության! Հայ ժողովուրդի Միության! Ես ազատ եւ անկախ Հայաստանը! Այո! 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 Բոլորս այսօր հավաքվել ենք, միացել ենք, միաբանվել ենք այո ասելու, ինչ է այո, այո սեր է, այոն երազ է, երազների իրականացումն է, այոն ամուսնությունն է անկախության հետ, երեխան պիտի ծնվի այդ ազատության, որի անունն է ազատ, անկախ Հայաստան, այո, այո, դե հիմա ես անկախության համար մատ քեֆ ենք անելու, չէ, այո, չէ, հարևանը արեք դուրս փողոց, սիգնալ տվեք մեքենանից, թողնեք ոչ ոք քնի, 72 ժամ, և հարևանները պիտի հարցնեն հարևաններից, կնացել ես ընտրության, այո պիտի ասի, ինչ ես ասի, այո պիտի ասի, եթե ասի ոչ, թողնեք տուն մտնի, կուղակեք իզմոտ, իրար կուղակեք իզմոտ, հիմա պարում ենք լես գինգա, Բարեք, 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 բար
Մի մոռացեք։ Մի մոռացեք։ Մի թողեք ձեր հարևանը նայեք, ձեր ընկերոջը հեռաձայնեք, ձեր քրոջը, ձեր եղբորը, ձեր հորը, բոլորին, դպրոցներին, ուսուցիչներին, ումի որ ճանաչում եք այդ օրը, զանգեցեք, զանգահարեք, հանգիստ մի մնացեք, ոչ մեկը հանգիստ մի մնացեք, նստեք եւ հեռախոսի մոտ զանգահարեք ձեր ընկերներին, ձեր բարեկամներին, ձեր հարազատներին, հարցեք, գնացել ես, ասել ես, դրեն տվել ես, ասել ես, եւ ի՞նչ ես ասել, այո ես ասել, այո ենք ասել, ձեր ժամ ունենք, այս կես ժամը երգով եւ պարով պիտի անցկացնենք, այսօր տոն է հայ ժողովրդի համար, այսօր իրոք տոն է, տարիներ կանցնեն եւ մենք հիշենք այս գեղեցիկ գիշերը, կհիշենք սեպտեմբեր 21-ը, կպատմենք մեր որդիներին, մեր երեխաներին, թե ինչ հոյակապ օր է եղել սեպտեմբեր 21-ը, եւ կտեսնենք, թե ինչպես մենք կաչենք եւ կդառնանք հոյակապ մի ժողովուրդ, հոյակապ մի երկիր։ Հավատացեք, մի վախեցեք, մենք կանք, մեր անունն էլ կա, մեր հողն էլ կա, մենք ենք, կանք եւ կմնանք, գեցե Հայաստանը, հայ ժողովուրդը, գեցե դուք, գնանք, հաղթենք, գնանք եւ փարքի արժանանանք, եւ ասենք մի հատ, ի՞նչ ասենք, ի՞նչ ասենք, այո, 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 եկենք դրոշ հայրենիք։ Thank you.
Վերջացնում ենք մի հատ երկելով մեր հայրենիքը։ Եկեք մեր ձեռքն ենք դնենք մեր սրտի վրա և աղոթենք և խոստում տանք մեր ժողովուրդին, որ մենք բոլորս մեկ ազգ են դառնալու, մեկ ժողովուրդ, և բոլորս մեկ տեղ գնալու ենք հանուն ազատ անկախ Հայաստանի, և բոլորս ասելու ենք մի հատ այո, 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 և երկենք մեր հայրենիքը, և այսպիսով ավարտենք այսօր, և գնանք սեպտեմբեր 21-ը դարձնենք հայ ժողովրդի ամենափայլուն օրը, կեցցե ազատ և անկախ և միացյալ Հայաստանը, այո, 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 այո,